Ունենք 12 ելույթ, Մանուկ Սուքեսը։ Շին բարձրագույն ադրբեջանի հետ սահմանազարդման և սահմանագծման աշխատանքների անվան տակ տեղի ունենում միապողմանի զիջումներ։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ եթե զիջումները չառնեն, ապա պատերազմ կլինի, տեղակատարում կանխորոշելով մեր անխուսափելի պարտությունը։ Սա ուղղակի օրենքն սեփական ժողովրդի ապեկումի նշանակում։ Այս հարցն ունի երկու կողմ՝ իրավական և անվտանգային։ Հայաստանի տարածքների վերաբերյալ ցանկացած փոփոխություն կարող է լինել բացառապես հանրաքվեի միջոցով, որը այդ տարբերակ կնշանակի սահմանադրության խախտում դրանից բխող հետևանքներով։ Օրվա իշխանությունների վարքագծի մեջ կարելի է տեսնել սահմանադրության կոպիտ խախտման դրսևորումներ, ուղղված ոչ միայն Հայաստանի տարածքային ամբողջականությանը, այլ նաև մեր քաղաքացիների շահերի դեմ։ Անտարբերական մասով Փաշինյանը միակողմանի զիջումների դեպքում որևէ երաշխիք չի տալիս, որ Ադրբեջանը չի հարձակվում կամ միակողմանի նոր զիջումներ չի պարտադրի։ Ըստ Փաշինյանի, եթե մենք զիջենք, ապա ընդհանրապես կապահովագրվենք այնքանով, որ Ադրբեջանի նոր հարձակումը լեգիտիմ չի լինի և միջազգային հարթակներում հնարավորություն կունենանք լեգիտիմ ձևով բողոքել։ Մենք փորձում ենք համոզել, որ եթե զիջումների գնանք, ապա միջազգային հանրությունը տեր կկանգնի մեզ, դերևի այնպես, ինչպես Արցախի հարցով տեր կանգնեց։ Փաշինյանը հայտարարում էր, որ եթե Արցախի քաղաքավիճակի հարցում մենք իջեցնենք մեր պահանջների նշաձողը, ապա մենք խոստանում ենք Արցախայության անվտանգության ապահովում և իրավունքների պաշտպանություն։ Նա Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս, այդպիսով դրժելով իր իսկ նախընտրական խոստումը և իջեցնելով քաղաքավիճակի նշաձողը մինչև զրոյական կետ։ Դրան հաջորդեց Արցախի կորուստն ու Արցախայության էթնիկ զտումն իր դարակոլ բնակավայրից։ Միայն սա բավարար է, որպեսզի Փաշինյանի 21 թվականի ընտրական լեգիտիմությունը համարենք զրոյացած։ Եթե Արցախյան ողբերգությունը չլիներ, ապա այսօր Պավուշի հարցը չէր առաջանա։ Հիմա նշել եմ, եթե նույն բանն է անում Պավուշի հարցում, ինչ արեց Արցախի դեպքում։ Ասում է, եկեք հանձնենք, որ ավելի անվտանգ լինենք։ Կիրացիները խորհուրդ են տալիս ադրբեջանցիներին չտեսնելու համար ծառայք տնկել դպրոցին վերձակայքում։ Եվ դա այն դեպքում, երբ Ադրբեջանը չի թաքցնում իր ծավալապաշտական նկատումներ ամբողջ Հայաստանի նկատմամբ։ Փաշինյանի պատվողական ու ոչ լեգիտիմ քաղաքականությունը իր հերթին սպասարկում է Ալիևի այդ օրակարգը։ Ակնհայտ է, որ Պավուշում արվող զիջումներից հետո հարվածի տակ են հայտնվելու մեր մյուս մարզերն ու ի վերջո Երևանը։ Այսինքն կիրանցեցիները, ոսկեբարձիները, բաղամիսցիները պայքարում են ոչ միայն իրենց սեփական անվտանգության համար, ոչ միայն իրենց սեփականության վկայականով պաշտպանված օրակտորի, այլ նաև ամբողջ Հայաստանի համար։ Հարգելի քաղաքացիներ, Մայր Հայաստան ժողովրդական շարժումն աջակցում է Բարբաց Սրբազանի գլխավորած Պավուշը հանուն հայրենիքի շարժման ու կիսոն վերջինից առաջ քաշած պահանջները, թեմ արտահայտվելով միակողմանի զիջումներին և կողմ լինելով իրական խաղաղություն ապահովող բանակցային գործընթացին։ Մայր Հայաստանը որպես մայրաքաղաքի ավականով ներկայացված և ժողովրդից առաջնային մանդատացած ուժ կոչ է անում Երևանի, ինչպես նաև Հայաստանի բոլոր քաղաքների ու գյուղերի ավականների իշխանական ընդդիմադիր անդամներին հստակ դիրքորոշում հայտնել Պավուշում և ընդհանրապես Հայաստանի շուրջ տեղի ունեցողի վերաբերյալ։ Դեմ ենք սահմանազարդման ու սահմանագծման անվան տակ և ուժի կիրառման սպառնալիքի ներքո տեղի ունեցող միակողմանի զիջումներին։ Այս կարճ ու հստակ հայտարարությունն է պահանջվում Գեղարքունիքի, Վայոց ձորի, Սյունիքի, Կոտայքի, Շիրակի, Լոռվա, Արմավինի, Տավուշի, Արագածոտնի, Արարատի մարզի համայնքները ներկայացնող մեր գործընկերներից, ավականու անդամներին։ Հարգելի գործընկերներ, միացեք մեր այս կոչին, միացեք, որ փոխենք։ Պան Փամուխչյան, արտահերտ ելույթով Արմեն Փամուխչյան։ Համընդհանուր է, ուղղակի սխալը չի ասում է դժվար։